Այս պահից սկսած մենք սկսելու ենք գործել 6 անթելսյոն ամիգուրումի օղակի մեջ։ Սովորաբար աշխատում ենք ըստ նմուշի, կատարելով այնքան սյուն, որքան նշված է։ Եկեք վերադառնանք գործելու դիրքին։ Այժմ թելը պահեք այնպես, ինչպես սովորաբար եք պահում, բայց այս անգամ օգտագործեք բութը և միջնամատը միաժամանակ, բոլոր 3 թելերը ամուր պահելու համար։ Այս ձևով դուք պահում եք այն օղակը, որը նախկինում ցուցամատի վրա էր, և թելի ծայրն եք կարողանում պահել։ Այժմ պահեք ամիգուրումի օղակի ներքևի մասից, որպեսզի կարողանաք հելունը մտցնել օղակի մեջ։ Հելունի վրա դեռ պետք է մնացած լինի մեկ փոքր օղակ։ Հիմա հելունը մտցրեք օղակի մեջ առջևից դեպի ետ։ Մի փոքր ձախ ուղղությամբ։ Այսպիսով թելը կլինի հելունի վրա։ Պետք է հելունի վրա տեսնեք 3 թել։ Հիմա թելը փաթաթեք հելունի վրա, տարեք թելի տակ, հետո նրա ետևից քաշեք այն։ Քաշեք թելը առաջին 2 թելերի միջով, միաժամանակ պտտելով հելունը դեպի ձեզ և դուրս բերելով երկրորդ օղակը։ Համոզվեք, որ նոր օղակը հելունի վրա մոտավորապես նույն չափի է, ինչ նախորդը, և բավարար մեծ է, որպեսզի թելը հեշտ անցնի միջով։ Եթե փոքր է, ուղղակի մի փոքր ձգեք հելունը և թելը հակառակ ուղղություններով, օղակը մեծացնելու համար։ Դուք դեռ պետք է օժանդակ ձեռքով պահեք ամիգուրումի օղակը և թելի ծայրը։ Լավ է, արդեն անթել սյուն գործելու ճանապարհի կեսն անցել ենք։